Մեկ ուրիշ բան, որ վստահ եմ դուք էլ ինձ պիտի ասեք, եկեղեցին որոշ քայլեր ձեռնարկում է անշուշտ, որ ինչ-ինչ բաներ փոխի, օրինակ ձեր քարոզը ես գրաբար չեմ լսում երբեք, կամ ընթերցումները, այսինքն փորձում են եկեղեցին իր հերթին։ Այդ հարցն առնում է, որ պետք է նաև նայենք ժամանակին, ազգային վերապարի ժամանակ, այսպես անաստվածյան մի շրջան էր, թարգմանական գրականությունը չասեմ արգելված էր, բայց շատ սահմանափակ նեղ հրադարական վիճակի մեջ էր։ Դրանից հետո փոխարինեցի մի երկու կաթողիկոսին, այսօրվա կաթողիկոսը փորձում է հսկայական, ասենք, թարգմանական աշխատանքներով ժողովրդին ներկայացնել։ Հարցը այն է, որ տնտեսական վիճակը որ լավ չէ ժողովրդի, գիրք բացողը չկա։ Այո։ Թեկուզ թարգմանես գրքերը դնես ժողովրդի առջև, մարդը այսօր հոգևոր հացի պետք ունի, բայց նաև ստամոքսի հացի պետք ունի, չէ՞։ Երբ որ ստամոքսը դադարեց, այդ հոգևոր հացն էլ աչքի չի երևում, այսինքն երկուսը միաժամանակ պետք է լինի։ Թարգմանական հսկա աշխատանք կատարվում են, բայց ժամանակ է պետք դրա համար, Հայկ։ Եվ որ ասում եք մարդը պետք է կարիքը զգա հոգևոր կյանքի, կարիքը զգա, եւ ունի կարիքը։ Միայն պետք է ձգտում լինի, քո ասած պես ցանկություն պետք է լինի։ Այս թարգմանիչ վարդապետները 5-րդ դարում իրենց անձը ուրացան, իրենց եսը ուրացան, ամեն աշխարհի քաջիկները մի կողմ թողեցին, ինչի համար։ Որովհետև միշտ մտածեցին Քրիստոսի խոսքով, ով որ իր անձը անտեսում է, ատում է իր անձը, հավիտենական կյանքի համար է պահում։ Իրենք մեր երկիրը, մեր հայրենիքը, մեր եկեղեցին այնպիսի մի ապագայի վրա, ժայռի վրա հաստատեցին, որ այսօր հազարավոր փոթորիկներ էլ կան, չեն կարող այդ ժայռը քանդել, բայց մեզ ներկայ հոգևորականներից կամ հայ քրիստոնյաների պարտականությունն է շարունակել իրենց գործը։ Եվ գիտեք, մի կարծեք, որ անցյալի վրա հիմնվում ենք, շատ լավ, հրաշալի մարդիկ են եղել, հրաշալի գործեր են արել, ամեն բան արել են, որպեսզի մենք իրենց շարունակողները լինենք։ Եթե մենք պիտի շարունակենք իրենց աշխատանքը, ճիշտ Գարեգին Կաթողիկոսի ասացի պես, հիմա ես կուզեմ ես ընդերցեմ, որպեսզի իմանամ, որ տեսնենք, նոր թարգմանիչներ են պետք, նոր մարդիկ են պետք, հենի վրա հիմնվելով մենք նոր բան պետք է անենք, չենք անում։ Թարգմանիչները տվին մեզի ոչ թե գիրք միայն, այլ գիրքը շնչավորող, արժևորող եւ կյանքին մեջ ու կյանքով թարգմանող մարդիկ։ Առանց նոր թարգմանիչներու հին թարգմանիչները, 5-րդ եւ 4-րդ դարերու թարգմանիչներու վաստակը կխամրի հայ կյանքին մեջ, այսինքն առանց նորի կխամրի։ Եվ այն ադն է, որ կմթագնի հայ գոյության եւ լինելության հայ ազգային դադի տեսիլքը։ Բայց մենք կհավատանք, որ 5-րդ դարուն թարգմանիչներ ծնող ազգը չի կրնար թարգմանիչներ չծնիլ 20-րդ դարում։ Ես շատ ուրախ եմ, վեապարը հրաշալի խոսքեր ասում, բայց կարծում եմ մթնոլորտ է պետք դեր այս, հավատքի մթնոլորտ է պետք, որովհետև այս մարդիկ ամենամեծ հավատացյալներն են, որոնք կյանքի կոչեցին, բարերը վեապարի։ Այսօր մենք այդ հավատքի մթնոլորտի մեջ թուլանում ենք, շատ հաճախ ասեցիք, այսօր երբ որ նյութական հացը չկա, մարդը հոգևոր հացին չի ձգտում, ընդունում եմ դա, բայց նաև չմոռանանք, որ նույն այս թարգմանչար շարժման ժամանակ շատ ավելի վատ էր։ Այո, այո, բայց մարդիկ հասկացան, որ այդ նյութական հաց, ինչպես որ Աստվածաշունչն է ասում, կորստական հացն է Քրիստոսի բարերով, իսկ հոգևոր հացը պահում է։ Եվ այսօր եկեք ուրեմն փորձենք այդ հոգևոր հացից անչ չհրաժարվել, որովհետև հոգևոր հացը ի վերջո ձեզի դեպի ավելի լավն է տանելու։ Մեկ ուրիշ բան, որ այստեղ շատ կարևոր է, եւ շատ հաճախ մարդիկ ասում են, դե գիտես, ձանձրանում եմ կամ դե գիտես, տեսնում եմ մարդիկ եկեղեցի են գալիս եւ բամբասում են։ Գիտեք, ինչ է ասածս, եւ ասում են սրանք երիտասարդները, իսկ ասեն գնում են ուրիշ եկեղեցի, այնտեղ նվագում են, ուրախանում են, մեզ այդտեղ հաճելի է։ Եթե եկել ես միտեղ, որտեղ ուզում ես, որտեղից միայն թերություն ես ուզում գտնել, ուրեմն կգտնես։ Այսօր մենք հավիտենական արքայության մեջ չենք ապրում Աստծո։ Մենք ապրում ենք երկրի վրա, որտեղ ամեն ինչ թերի է աշուրտ։ Բայց եթե դու եկել ես սովորելու, ուրեմն պիտի գտնես այն, ինչ որ կարող ես։ Պետք է փորձես մի բան ավելացնել, եթե ասենք նույնիսկ չես կարողանում ինչ որ մի ձևով օգտակարել, փորձիր ինչ որ մի բանով, ասենք ուղղություն տալ, կամ ասենք աշիշ, մենք էլ թերի անթերի չենք, հոգևորականին մոտենալ, ասել օրինակ եկեղեցական էս պահը այսպես կարելի է անել ավելի մատչելի երիտասարդներին եւ այլ, այսինքն փորձիր ինքդ մասնակից դառնալ, մասնակից դառնալ եւ անձնական մոտեցումն է տարբեր։ Իմ օրինակով վերեմ, երբ որ ես մտնում եմ, չեմ փորձում թերությունները տեսնեմ, երբ որ ես մտնում եմ, փորձում եմ անշուշ ժամանակ է տանում խորամուխ լինել այդ պատարակի սրբությանը եւ ամբողջությամբ մտնել դրա մեջ, եւ էստեղ արդեն էլ չես տեսնում թե կողքդ ի՞նչ է, եթե վատն էլ կա, բայց անշուշտ լավն էլ կա, տեսնում ես մարդը ջերմերան աղոթում է եւ արցունքներն ա գնում մեջից, ուրեմն դու ես աղոթակից իրեն։ Այս բաները եկեք տեսնենք, երբ որ տեսնենք կաճենք։ Մյուս բանը, որ քանի որ ժամանակը քիչ է տերայր,
հայելեզու քրիստոնեական գրականություն տարածել։ Այո, Աստվածաշունչը թարգմանեցինք, ծեսը փոխեցինք հայերեն, որ ժողովուրդը հասկանա։ Երրորդ բանը որ եղավ, հիմա դուք ասում եք շատերը Աստվածաշունչ են կարդում։ Աստվածաշունչ կարդալը բավարար չէ, մենք միշտ ասել ենք։ Աստվածաշունչը պիտի հասկանանք եւ ճիշտ պիտի հասկանանք։ Եվ թարգմանիչները մեկնողական, դավանաբանական, ծիսական, քրոնական հսկա բաներ թարգմանեցին, որոնք համաքրիստոնեական, ասենք, եկեղեցական հայրերին, որպեսզի ժողովուրդը ճանաչի, իմանա դավանական ճիշտ ու ուղղափառ դավանության։ Ուրեմն հենց այստեղ է գալիս այդ կարևոր հարցը, որ չի կարելի ասել ես Աստվածաշունչ ունեմ, ես տունը կարդում եմ, այլ մյուս մարդկանց, որոնք որ ուզում են իրենց բան անել։ Եվ ես արդեն ամեն ինչ գիտեմ, ես իմ համար Աստվածաբան եմ, ինչպես որ խորենացում պիտի ընթերցենք։ Չես կարող ես համար Աստվածաբան։ Նշանավոր Աստվածաբաններից համաքրիստոնեական թարգմանություններ արեցին, որոնք որպեսզի ավելի արմատացնեն, ասենք, այս ժողովրդի մեջ, որ ճիշտ ուղին ունենան։ Նրանք Բարսեղ Կեսարացի, Հովհան Ոսկեբերյան, Եփրեմ Ասորի, Աթանաս Ալեքսանդրացի, Գրիգոր Նազիրազանցի, Գյուրեր Ալեքսանդրացի, Գրիգոր Նուսացի, Հիպոլիտ, Մեթոդիոս Ողիմպիացի եւ Իվան Կիպրացի, մի խոսքով բազում մի բան ասեմ, իբրև երիտասարդ, այս անձանց որ կարդացիք, վստահ եմ որ 99.9% մարդիկ չգիտեն։ Շատ է դերակցիան, իհարկե դերակցիան, 99.9%, բայց սրանք տիտաններ են։ Այո, բոլորը ես փոքրիկ եմ, ասենք ընդհանուր քրիստոնեական եկեղեցու տիտաններ են։ Հիմա տեսեք ինչի եմ ասում։ Օդար են, այո։ Անշուշտ։ Ինչ եմ սա ասում։ Այս մեծերին, որ թարգմանիչները գնացին, իրենք էլ լինելով մեծ, անշուշտ մեծ էին, բայց գտան որ կան մեծեր, որոնցից կարելի է սովորել եւ ազգին ուղել։ Այսօր մեր ազգը ընդհանրապես տեղյակ չէ սանցանց մասին, սակայն ամենայն փոքրիկ մի փոքրիկ, այսպես ասեմ, բանաստեղծին, որ մեծ գործ չի արել, բայց անուն ունի, կամ բան բոլորը գիտեն, կամ երկիչ, կամ երկիչ, որ փառք Աստծո, բոլորն էլ Աստծո շնորհ ունեն, ուզում եմ ասեմ, այս մեծագույն դեմքերը, որոնք տիտան են մտքի, չգիտենք մենք։ Եվ հիմա որ կարդում եք, շատերում սրանք անուններին, որոնցից մեկին անգամ երևի չհիշեցի։ Եվ յուրաքանչյուր մարդ, եթե ասենք վերստի մի, օրինակ Բարսեղ Կեսարացի վերսու եւ կարդա, կզգաս այն ուժը, այն զորությունը, որ իրենք ստացել են, այդ աստվածային ուժը, իրենց այդ գրվածների միջից, իրենց այդ մոդեցման ձևից, կյանքի ապագան տեսնելու այդ տեսիլքի միջից։ Նրանք արդեն 1000-1500 տարի հետո տեսել են, թե ինչ պետք է լինի այս ժողովրդին կամ այս վիճակին։ Ուրեմն այսօր այդ բացը, որ ժամանակին շատ մոտ էր այդ բացը, ժողովրդին փորձում էին լցնել այս մեծերով, քրիստոնյա տիտաններով, շատ մեծ է։ Հսկայական թարգմանություններ տեղ ունեցան։ Եվ այսօր մենք թարգմանում ենք Տեր Այր։ Որևիցե մի, օրինակ, շատ լավ, ռուս մեծերի, կամ այսօր քրիստոնեական, եթե թարգմանություններ կատարվում են, ես ուրիշ եկեղեցիներ եղել եմ, կատարում են օտարներին, ամբողջ օտարներից հսկայական հատորներ վերցնում են օտար աստվածաբաններից, այսպես ասած, եւ թարգմանում են, բայց երբեք չենք փորձում մենք մերը, որ ունենք, որը որսնվե մեծացել ենք, որը գրափար է, վերցնենք եւ դրանք մատուցենք մեր ժողովրդին, որը հսկա Նյութոնի մեջ, հսկա ես գնացի այսպես կոչված եկեղեցիներից մեկը, չեմ ուզում որևիցե մեկին վատաբանեմ, ոչ առաքելական, եւ քանի որ գրականությամբ հետաքրքրվում եմ, ասեցի տեսնեմ ինչ գրախանութում ինչ ունենք, կամ տարածքեր, որտեղ գրքեր են վաճառում։ Մեկ հատ հայ չգտա, այսինքն հայ մեծի չգտա, նարեկի նման մեծի չգտա, շնորալուն չգտա, բայց գտա այսինչ օտարին, որը որ հսկա հատոր էր գրել եւ այդ հսկա հատորը թարգմանվել էր։ Փառք Աստծո, լավ եք անում, ճիշտ եք անում, եթե դա է ձերը, բայց մի մոռացեք, որ մեծեր ունենք, որ անհամեմատ մեծ են, ուր են դրանք մեր կյանքում, ինչի չենք ուսումնասիրում։ Ուրեմն սա նաեւ մի կոչ, որ եկեք վերադառնանք այս ամենն, որ մեզ բաժանում են այսօր այս թարգմանիչներից, սրբերից։ Երկու բան էլ մնաց, մեկը որ անկախ մշակույթ ստեղծեցին։ Այո, անկախ բառն է կարևոր, որտեղ հասկացան, որ կապացություն եթե կա մշակույթը, ուրեմն երկար չի հարատեվի, ուրեմն անկախ մշակույթն է, լեզուն, այն հետաքրքիր է, թարգմանել Աստվածաշունչը, հայացնել եկեղեցական ծեսն ու լեզուն, հայալեզու քրիստոնեական գրականություն տարածել, անկախ մշակույթ ստեղծել, կարծես թե այսօրվա մեր վիճակն է, պատկերացրու՞մ։ Եվ մենք այսօր մեր օրինակով գնում ենք, ամեն անգամ այստեղ, երբ որ ես հերոսատեսային հաղորդումներ եմ նայում, խելացի մարդիկ միշտ մտածում են, որ մշակույթի տունը ստեղծեն, որ երդասատներին հավաքեն, տարբեր մոտեցում ունենան, այսինքն բոլորը զգում են, որ մշակույթը, հավատքը, կրոնը, սրանք կարևոր լեզուն, ամենակարևորն են, որ կարող է քեզի հարատևել, չձուլվես, չգնաս, ես Ամերիկայի ես հսկա տարածքի մեջ 100 տեսակ ժողովուրդ կա, եթե մենք մեր անկախ մշակույթը, անկախ լեզուն, անկախ կրոնը, հավատքը չունենանք,
Իմացի որ շատ կար ժամանակ հետո մենք չկանք, գոյություն չունենք։ Ուրեմն դերը փաստորեն այս անկախությունը մենք ուրացանք եւ այսօր հանգում ենք նրան, որ դառնում ենք օտարամոլ։ Եվ մեր անուններն են փոխվում, եւ մեր երկերն են փոխվում, եւ մեր մտածելակերպն է փոխվում, եւ ամբողջությամբ հեռանում ենք Սուրբ Թարգմանիչներից։ Եվ դրա համար երևի կոչ անենք։ Նայ կոչ անենք, որ վերադարձ կատարվի, որովհետև այլապես կորուստը մեծ է։ Այս բառերն եմ ուզում, աստվածապաշտությունը մոռացված է, եւ կա դժողքի ակնկալություն, խորենացու բառերն են։ Եվ ասում եմ, ուրشادիր եղեք, որովհետև սերն ու ամոթը հեռացել են ձեզանից։ Եւ կարծում եմ, որ սա արթնության հրավերուղի։ Այո, 1500 տարի առաջ այն լույսը թարգմանիչների առաջնորդությամբ Սուրբ Մեսրոպի եւ Սուրբ Սահակի, այն լույսը, որ մտավ մեր ազգի մեջ, մեր եկեղեցու մեջ, այդ փառքի լույսը մենք այսօր շարունակողները լինենք եւ փորձենք ոչ թե հպարտանանք մեր անցյալով, որ իրապես հպարտանալու տեղ տալիս է, բայց նաեւ այդ անցյալի վրա մի կաթիլ ավելացնենք, որպեսզի հաջորդ մեր սերունդը գա եւ ասի, օ, տեսեք, այսպես հաջորդական պատմությունը շարունակաբար գնում է եւ մենք այս դարերում 20-րդ դարում են ունեցել ենք հրաշալի լուսավոր թարգմանիչներ կամ լուսավոր մարդիկ, որոնք մտածել են 1000 տարի հետո թե մեր ազգի վիճակը կամ եկեղեցու վիճակը ինչպեսին պետք է լինի։ Փորձենք ամեն մեկը սիփրև հայ քրիստոնյաներ թարգմանիչ վարդապետների օրինակով մեր անձը անտեսենք, որպեսզի հավիտենական կյանքը կարողանանք ժառանգել մեր ազգի, մեր եկեղեցու այդ փայլի վրա, մի փոքրիկ փայլ էլ, մի կաթիլ փայլ էլ մենք ավելացնենք։ Ուրեմն աղոթքով ուզում ենք վերջացնենք այսօրվա մեր աղոթումը։ Հանուն Հոր եւ Որդու եւ Օգնի Սրբ, ամեն։ Բարերար Տեր, քո սիրովդ նայիր, քո անունդ փարաբանողներից, խաղացրու մեզ բոլոր տեսակի չարի խրովություններից եւ աշխարհին եկող ալիքներից։ Քո խաղաղության հրեշտակնին ուղարգիր, որպեսզի մեր կողքին լինի եւ մեզ բայի գիշեր ու ցերեկ։ Շնորհակալությամբ փառավորում ենք քեզ, Հորը Որդուն եւ Սուրբ Օգուն, այժմ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։ Ամեն։